Սրանք հասցրել են այս երկիրը աղքատության։ Սրանով Սամոն ուզում է ասի, որ Սերժը թողած ա եղել հարուստ ու բարեկեցիկ Հայաստան, որը մենք հասցրել ենք աղքատության եզրին։ Դե Սամոն նորվա սերժիստը չի։ Սամոյի ախպերը եղել է Սերժի աշխատակազմի ղեկավարը։ Հիմա էլ իր թիմը մեծամասամբ հանրապետականներից է կազմված։ Սամո ջան, Սերժիդ թողած երկրում նվազագույն կենսաթոշակը 16,000 դրամ էր, մենք սարքել ենք 46,000 պլյուս 20%, այսինքն մինչև 56,000 դրամ։ Սերժի թողած երկրում սահմանին անվտանգությունը կոնսերվի բանկեքն էին ապահովում, մենք կառուցում ենք հսկայածավալ ամրաշինական բունկերներ, որտեղ զինվորների կյանքը պաշտպանված է։ Սերժի թողած երկրում հրետանային համակարգեր կային 1930-ականների ու 40-ականների արտադրության մեր բանակում, մենք ֆրանսիական առաջատար Սեզար համակարգեր ենք առնում, Սամո։ Սերժի թողած երկրում ծերերը, որ դիագնոզը լսում էին իրանց ծանր հիվանդության, միանգամից հուղարկավորության ծախսերով էին սկսում զբաղվել։ Մենք ներդրել ենք առողջապահության անվճար ապահովագրություն 600,000 պլյուս քաղաքացու համար։ Սերժի թողած երկրում երեխեքի գլխին դպրոցները քիչ էր մնում փլվեին։ Մենք 300 դպրոց ու 500 նոր մանկապարտեզ ենք կառուցում։ Սամո, մենք Սերժիդ ու քո աղբոր ու քո ու ձեր բոլոր այդ օլիգարխի կլանի թողած երկիրը ոտի ենք հանում ու ոտի ենք հանելու, ինչքան էլ որ դուք խանգարեք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։